Այսօրվա սահմանային իրավիճակի վերլուծություն։ Բոլորս էլ հասկանում ենք, որ ազերները բավարարված չեն 44-օրյա պատերազմի արդյունքներով։ Իրենք ոչ միայն չստացան Սյունիքը, այլ նույնիսկ միջանցք այնտեղ։ Հիշեցնեմ, որ նոյեմբերի 9-ից մի քանի օր առաջ կար փաստաթուղթ, որտեղ կար Սյունիքի միջանցքի թեման, բայց Փաշինյանը դա չստորագրեց։ Հետո եղավ այս վերջնական տարբերակը, որտեղ մենք ունենք Լաչինով միջանցք, իսկ իրենք չունեն փաստացի նույնիսկ ճանապարհ Սյունիքով։ Մենք ճանապարհների ապաշրջափակմանը կողմ ենք, բայց մեր ճանապարհների հսկողությունը մենք պիտի կատարենք։ Պատերազմից հետո ազերները մի քանի անգամ բարձրացրին միջանցքի թեման։ Հետո տեսնելով, որ արևմուտքը նույնպես դեմ է դրան, այդ թեման փակեցին և սկսվեց ճանապարհի հարցի քննարկումը։ Ռուսները և ազերները ցանկանում են, որ այդ ճանապարհը ռուսները վերահսկեն։ Ռուսներին դա պետք է, որպեսզի Թուրքիայից զենք ու այլ ապրանքներ տեղափոխեն մեր ճանապարհով, առանց մեր հսկողության։ Այս ամենին դեմ է Հայաստանը։ Այդ պատճառով 3 հարցակում է եղել Լաչինի միջանցքի բարձունքների վրա։ Բայրակթարներն աշխատել են, բայց քանի որ հիմա արդեն թաքստոցները բետոնապատված են, այդ բարձունքներում զոհեր չեն ունեցել։ Ուրիշ տեղերի վրա էլ են եղել հարվածներ։ Շատ բան չեմ կարող ասել, մի խոսքով չմանրանամ։ Ազերների նպատակը Լաչինի միջանցքը վերցնելն է իրենց հսկողության տակ, որպեսզի դրանով մեզ պարտադրեն, որպեսզի մեր ճանապարհը ռուսները հսկեն։ Գիտենք, որ Լաչինը ռուս խաղաղապահների հսկողության տակ է, բայց դե հասկանալի է նաև իրենց անգործության պատճառը։ Հայաստանի իշխանություններին պիտի ստիպեն նաև ներքին թշնամիները, որոնք այս օրերին կակտիվանան իշխանությունների դեմ։ Այս լարված իրավիճակում ամեն հայի պարտքն է կանգնել պետության և իշխանության կողքին։ Քաղաքական տարաձայնությունները պիտի մեզ չխանգարեն երկրի համար օրհասական պահին համախմբվելու, բռունցք դառնալու և միասնական լինելու համար։ Այս իրավիճակում իշխանությունները մեզանից լավ են հասկանում և գնահատում իրավիճակը, և եթե իրենք հակառուսական թեմաներ չեն բարձրացնում, ուրեմն առայժմ սպասենք այս հարցում։ Տարածեք միայն պաշտոնական լուրեր, թշնամին փորձելու է խուճապ և անկառավարելի իրավիճակ հրահրել։ Կարծում եմ, բոլոր հարցերը կլուծվեն բանակցությունների արդյունքում։ Լայնամասշտաբ պատերազմ չի լինի, գլխավորը միասնականություն։ Մեր գործն արդար է, մենք կհաղթենք։ Ֆեյսբուքյան իր էջում գրում է Շանթ Մկրտչյանը։ Տարօրինակ է, երբ ընդդիմադիրները խոսում են հայ-ադրբեջանական տրանսպորտային կոմունիկացիաների ապաշրջափակումից, դրանց վերագործարկումից և շահագործումից, սակայն նրանց կողմից այն շահարկվում է, թե իբր Հայաստանի Հանրապետության սուվերենության հաշվին Ադրբեջանին միջանցք է տրամադրվելու, որը միֆ է, սադրանք։ Համոզված եմ, իշխանության կողմից նման ազգակործան որոշում երբեք չի կայացվի, այլապես դա կտանի ինքնիշխանության կործանման։ Միջանցքի մասին նույնիսկ Ռուսաստանի և Հայաստանի փոխվարչապետները, արտգործնախարարներն ու երկու երկրների ղեկավարներն են հայտարարել, որ հատուկ միջանցքի հարց չի քննարկվում և երբեք չի քննարկվելու։ Սակայն տարօրինակ է, երբ ընդդիմություն կոչվածներն առաջնորդվում են ի նպաստ Ալիևի ցանկության։ Մյուս կողմից էլ դեմ եմ, որ երրորդ երկրի կողմից ապահովվի երկու երկրների անվտանգ երթևեկությունը, իսկ եթե երրորդ երկիրը չլինի, ով է երաշխավորում, որ մեր կամ նրանց երթևեկությունը կարող է անվտանգ լինել։ Կարող եք ասել, հայ-թուրքական սահմանի և օդանավակայանի անցակետի անվտանգությունն ով է ապահովում, և ինչու են ռուսական զինված ուժերը հսկում։ Կամ ինչու արևմտամետները չեն պահանջում, որ դրանք հսկեն հայկական ուժերը կամ ձեր փրկիչ ՆԱՏՕ-ն, որտեղ նաև Թուրքիի ասկերն է։ Մենք մեր անկախությունն էլ ավելի ամուր և աչքի լույսի պես պահպանելու և ամրապնդելու համար պետք է հզորանանք և զարգանանք, որպեսզի կարողանանք հասնել նրան, որ մեր երկրի սահմանները մենք ինքներս պաշտպանենք, որ երբեք կախվածություն չունենանք ուրիշներից։ Առողջ եղեք։ Ֆեյսբուքյան իր էջում գրում է Փայլակ Ուրուսյանը։ Ինչու արևմուտքն Ուկրաինային օգնեց, իսկ մեզ ոչ։ Այս հարցը շատերն են բարձրաձայնել։ Փորձեմ այս հարցը վերլուծել իրավական տեսանկյունից, որպեսզի բոլորին պարզ դառնա, բայց գիտեմ, որ շատերին դա դուր չի գա։ Նախ հիշենք իրադարձություններն Ուկրաինայում և մեզ մոտ։ Միջազգայինորեն ճանաչված Ուկրաինայի տարածքում, Ղրիմում, հետո Դոնբասում տեղի բնակչությունը
Ռուսաստանի օգնությամբ իրեն հրճակեց անկախ, Ղրիմը մտավ Ռուսաստանի կազմ, Դոնբասը փաստացի դարձավ անկախ։ Սկսվեցին պատերազմական գործողություններ։ Արևմուտքը չընդունեց այդ հանրաքվեները, քանի որ դրանք զինուժի ուղեկցությամբ էին արվել, եւ պատժամիջոցներ կիրառեց Ռուսաստանի հանդեպ, եւ նա ճանաչվեց ագրեսոր։ Մեզ մոտ Արցախի բնակչությունը Հայաստանի օգնությամբ Արցախը հրճակեց անկախ պետություն։ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո ՄԱԿ-ն ընդունել է Ադրբեջանին իր սահմաններով եւ Արցախը նրա մեջ։ Հետո սկսվեց Արցախյան պատերազմը, որի արդյունքում մերոնք գրավեցին 7 ազերական շրջաններ։ Աշխարհը դատապարտեց մեր այդ քայլը եւ ՄԱԿ-ում 3 բանաձև ընդունվեց, որտեղ մեզ ագրեսոր ճանաչեցին եւ պարտադրվում էր վերադարձնել ազերական տարածքները։ Աշխարհը մեր հանդեպ մեղմ գտնվեց, պատժամիջոցներ չկիրառեց, բացի Թուրքիայից, որ հայտարարեց, որ Հայաստանն ագրեսոր է, դրա համար իր սահմանները փակ են մեզ համար։ Երբ վերջին 8 տարում Ուկրաինան հարձակումներ էր ձեռնարկում Դոնբասի ուղությամբ, աշխարհը դրան հանգիստ էր վերաբերվում, քանի որ նրանք ուզում էին հետ վերադարձնեին իրենց օկուպացված տարածքները։ Երբ Ազերն Արցախի վրա էր հարձակվում, աշխարհն այդ տրամաբանությամբ լռում էր, քանի որ Ազերն իր օկուպացված տարածքներն է հետ բերում։ Լռում էր, քանի որ Հայաստանը չի կատարել ՄԱԿ-ի որոշումներն այդ հարցում երկար տարիներ, եւ Ազերը աշխարհին ապացուցել էր, որ ուրիշ տարբերակ չկա վերադարձնելու իր տարածքները։ Մի խոսքով, այն հարցին, թե ինչու աշխարհը մեզ չօգնեց, իսկ Ուկրաինային օգնում է, կա մի պարզ պատասխան։ Աշխարհի աչքին մենք զոհ Ուկրաինան չենք, մենք օկուպանտ Ռուսաստանն ենք։ Դե լավ է, որ մեր հանդեպ այնպես չեն վարվում, ինչպես ռուսների։ Զարմանալին այն է, որ 30 տարի մենք դա չենք գիտակցել, մեր դիվանագետները չեն կարողացել փոխել մեր երկրի նկատմամբ միջազգային կառույցների կարծիքը։ Ավելի վատը, երբ մեր իշխանությունները դրսում մի բան են խոսացել, իրենց ժողովրդին ուրիշ բան պատմել։ Իրենք չեն մտածել երկրի ապագայի մասին, այլ ինչքան հնարավոր է իրենց իշխանությունը երկարացնեն, իսկ ինչ կլինի իրենցից հետո իրենք թքած ունեն։ Դրա համար, երբ այժմյան ղեկավարները միջազգային հանդիպումներից հետո մեզ պարզ ասում են իրականությունը, մեզ դա դուր չի գալիս, մենք սկսում ենք մեղադրել մեզ ճշմարտությունը պատմողին։ Երբ մեզ մարդու տեղ են դնում, մեզ հետ կիսվում են մեր երկրի ռեալ իրավիճակի մասին, վատն են, իսկ երբ հին ղեկավարներն իրար մեջ ասում էին մեր մասին, դե ես ոչխարներին ինչ իմաստ ունի պատմելը, սրանցից ինչ օգուտ, այդ ժամանակ մենք հպարտ էինք մեզ զգում։ Երբ պիտի ազգովի թացն ու չորը իրարից տարբերենք։ Ֆեյսբուքյան իր էջում գրում է Շանթ Մկրտչյանը.